Ծածական։ Եվ դրանում մեծ է նախ եւ առաջ հայաստանյան լրատվական միջոցների եւ լրագրողների դերը։ Այդ միջոցառումները չէին ունենա այն հնչեղությունն ու ինչ որտեղ նաեւ ազդեցությունը, եթե այդ ամենը չուղեկցվեր ԶԼՄ-ների եւ առանձին լրագրողների շահագրգիռ ու օպերատիվ լուսաբանման։ Ուստի կարևորելով գրքի եւ գրականության հանրահռչակումը եւ գնահատելով ԶԼՄ-ների ու լրագրողների ջանքն այդ գործում, Անտարես հրատարակչությունը գրքի ինստիտուտ մշակութային հրկան եւ Հայաստանի մշակութային հիմնադրամը կազմակերպել են գրքի ընկեր մրցանակաբաշխությունը եւ այսօր մրցանակաբաշխության ընթացքում պարգևների կարժանանան Հայաստանի Հանրապետության այն լրատվամիջոցները, լրագրողները, անհատներն ու կազմակերպությունները, որոնք նպաստել են Հայաստանում գրքի